Karan Hakopian, խնդրեմ, համեցեք. Բարև ձեզ, շատ ուրախ ենք հյուրընկալվել այստեղ. Շորժան, մեր երկիրը ստաբիլ գնում է անկառավարելի խաոսի ճանապարով։ Գիտեք, խաոսը լինում է կառավարելի և լինում է անկառավարելի։ Մեր մոտ էլ ոչ մի կառավարելի բան չի մնացել, քանց մեկ մարդու աբսուրդի թատրոնը իր աշխախմբի ուղեկցությամբ։ Այս դուրս եկել է, ճիշտ ասած, այստեղը պետք է ասեմ, հիմա այդ կրկեսը մեծ, ինչի ականատեսնեինք մենք 3 տարի, ցավոք պետք է ֆիքսենք, որ այդտեղ տրագիկոմեդիա էր այդ կրկեսում, ոչ թե մենակ կոմեդիա, այսօր տեղափոխվել է Սյունիք, հանդիսատեսինը հետնատարել։ Ինչևէ, ու մի բանի վրա ենք ուզում ուշադրությունը դեր սևեռենք, տեսեք, ինչի մասին են խոսում իրանք ու ինչի մասին են խոսում մենք։ Այն ժամանակ, երբ որ մենք կոնստրուկտիվ տարբերակներ ենք առաջարկում, հստակ դրույթներով ծրագիր, թիմ ներկայացնում ենք ձեզ, ովքեր են եղել անցյալում և ներկայում, իրանք խոսում են մենակ ջարդելու, փշրելու, պարկասնելու էլի ասֆալտին, մի գուցե ինչ-որ փոքր զանգվածի վրա դա աշխատում է, բայց ես համոզված եմ, որ գիտակից մարդկանց վրա ոչ։ Եվ այդ պարտադրանքը սպառնալիքների տակ, որ հիմա դպրոցի տնորեններին և դասատուներին ստիպողական, ես ձեզ օֆիցիալ ասում եմ, այսօր Սյունիքում բերում են, որպեսի մասնակցեն այդ հանրահավաքների, ովքեր որ հրաժարվում են, իրանց մոտ քնչական կոմիտեից այցելություններ արդեն հենց հիմա կատարվում, իսկ շատերը հրաժարվել են։ Իրանք նաև դա չեն գիտակցում, որ այդ ամենը հակառակ էֆեկտ է ունենալու իրանց համար, ու այդ մարդիկ ավելի են ջղայնանում ու վրդովում արդարություն իրանց նկատմամբ, և համոզված եմ ամսի 20-ին կատարելու են ճիշտ ընտրություններ։ Եվ ես ևս մեկ անգամ օգտվելով առիթից ուզում եմ կոչանեմ այդ մարդկանց, մեր հայերին, ով որ աշխատում է պետական ապարատում, մի վախեցեք այս ծաղրացուներից, սրանք մենակ կարող են ծամածռվություններ անել և ամպոգորգոր բաներ խոսեն, դրանով սահմանափակվում է իրանց ամեն ինչ։ Եվ ամսի 20-ին ես համոզված եմ, որ մենք համահունչ կերպով գնալու ենք և կատարենք ճիշտ ընտրություն, այն է համար 24-ը։ Մեկ բան եմ ուզում ասեմ, տեսեք, այսօր նախագահն նկատեց, որ ու դա ակնհայտ է, որ իրանց թիմը այսօր վաղուց արդեն պահում է որպես օպոզիցիոներ, իսկ մենք հակառակը, որպես իշխանություն, ու դա փաստ է։ Դե, Ժորժան, մենք ու մենք ենք, տուրը նստենք, դուզը խոսանք, Ռոբերտ Քոչարյանից ինչ օպոզիցիոներ, երկրի ղեկավար, միմիայն, ամսի 20-ին, համար 24։